Հունիսի 13-ից 15-ն ընկած ժամանակահատվածում ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրյական ետախույզները ապօրինի թմրանյութ ծարելու եւ օգտագործելու մի քանի դեպք են բացահայտել։ Հունիսի 13-ին օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Գեղակերտ գյուղի իր տանը 42-ամյա մի տղամարդ թմրանյութ է պահում եւ օգտագործում։ Տեղեկությունները ճշտելու համար բաժնի քրյական ետախույզները նայցել էին նշված տուն։ Տղամարդը հայտնեց, որ տանը թմրանյութ ունի։ Նախաձեռնված քրյական ողջակերտի շրջանակերում կատարվեց Գ ներ հայտնաբերեցին կանեփի 21 թուբ եւ 마րիխուանայով լցված ծխախոտի գլանակ։ Նույն օրը ղեգագերտում հայտնաբերվեց ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու հաջորդ դեպքը։ Նախաձեռնված քերական վարույթի շրջանառկներում կատարված զննությամբ Բաղարշապատի բաժնի քերական հետախույզները 72-ամյա տղամարդու տանբակում հայտնաբերեցին կանեփի 14 թուբ։ Հունիսի 13-ին օպերատիվ տվյալներն իրացնելով բաժնի քրյական հետախույզներն այցելեցին Էջմիածին քաղաքի 47-րդ միտղամարտություն։ Իրավապահների ստուգայից հետո նախաձեռնուած քրյական վարույթ որի շրջանակներում տանտն ամերцоղամասի ու արագիչինությունների զննության արդյունքում հայտնաբերվեց կանեպի 27 թուբ։ Այդօր տոպերատիվ տեղեկությունը վաղարշապատի բաժնի քրյական հետախույզներին իրացրին հունիսի 14-ին նախաձեռնված քրյական vaրույթի շրջանակներում իրականացված զնության պ կանեփի 13 թուբ հայտնաբերվեց ծաղկնյուղի 54-ամյա մի բնակչի տամբակում հունիսի 15-ին իրավապահները կանեփի ևս 19 թուբ են հայտնաբերել կայգյուղի բնակիչ 57-ամյա տղամարդու տամբակում Նույն օրը Արմավիրի մարզի Արշալույս գյուղում 33-րդ ամի տղամարդու տանը բակում քրյական հետախույզները հայտնաբերել են կանեփի 6 հատ ուտուբ եւ 18 գրամից ավելի մարուխանեի նման վող զանգված։ Բոլոր դեպքերի արդիվ նախաքանությունը շարունակվում է հանգամանքները բարձվում են։ Ծանոթում. Ընթադրյալ հանցանքի մեջ կaskկացվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի հարապետության քրյական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալըջ